Okay, Cemger, եթե բնավ բան կամենտները դեսնեք ամեն անգամ որ Թրամփի մասին խոսին կամենտները որ գուկան անհավատալի իրա ամեն անգամ որ Թրամփին դեմ արտահայտվին okay գտակ մենեմ իր հետևորդները կամ ավելի ճիշտ զինքը բաշտոնները մենք անգամ են գպրպրին իրար գանցնին եւ ինձ դեմ հարցակում իրեն եւ ասում մարդիկ են որ supposedly կնահատեն humorous եւ իբրև թե գսիրեն զից ընդհանրապես կխուսափին կամենտներ գարտալը պոստերուստալ բաններով as քրատադությունները բիդի կորզածեն քրատադություն բարը կամենտին դա ավանապալավ է գարտալը ոչ թե որովհետեւ գվիրավորվին կրվածներեն ընդհանրապես բարձրապես որովհետեւ ցավ կսկրում որ ասկան դեկեդ մարդկա աշխարհի վրա Թրամփին տեմպան մգսես մեկ անգամ են մարդիկ կգադրին գարձես թե իրեն հորը կամ մեծ մորը հայրազես եւ իրենց հարցակումը անձնական բնույթ կստանա ամոթ քեզի նախակային դեմասանքները սկոր shame on you for disrespecting the president's office you lost a huge fan forever and then the inevitable fuck you vahe Imasiga gesen aranz antratalnalu vor Poste տնելուց նպատակներեն մեկն ալ իմ դեգարամիդ հետևորդներուց տիպը բաքսեցնելու համար է հետաքրքրական անե որ ասկամենտները նոներու մեծամասնությունը սա դրամապանությունը կորզածեն որ ինչու դեմոկրատները շարավեի լավ են կամ օբաման ինչու քիչ բաներավ կամ հիլերին աղդոդին մեկն է մեկ բան ուզեմ հստակացնել որ եթե Թրամփին դեմ գարդահայտվիս Adi naperabar Çin'i şanaya var demokratlara da başmandes gör. Հիմնականին մեջ ամերիկյան մանավանդ արտաքին քաղաքականության մեջ բնավ դարբերություն չկա դեմոկրատներուն եւ ռիպաբլիկաններուն միջեւ երկուքն ալ նույն քակն են okay ես կասկածունիմ որ հիլերին աղդոդի մեկն է եւ եթե նախագահները հավանաբար միջև մականի մբادرազմը սկսած կլա ինձ համար ամենեն ավելի ցավ բաճարողը գուրորեն մեգումը մանավանդ քաղաքական դեմքի մանտեպ հավատք ունենալն է ով գուզե թողնա ինչպես կարելի է սրբացնել անցը որևէ անց առանց բացառության եւ ավելին ասպարակային մեկը որուն նկարակրին աղդոդությունը ամեն քայլի բացահայտ է եթե զավակդ օրմը քեզի սերվոր Եվ որ գիմ մահանտիբին և հավնին չեմ ալս բասեր սերկս բուցին գնեդեմ ասի իմ պարերս չեն իր պարերն են okay? երևագա է որ դղատ ասանք լիպ պամմաս է ինչ գնայի դեմ եթե հայրը դսեր որ ես կրնամ 5th Avenue-ի վրա փողոցին մեջտեղը մեկ է սպաննել և մեկ հատ ոտ չեմ գործում մեկ հատ քրե չեմ գործում եթե ընգերը դասանք պամմասեր Պսխելըտ չերկար ասպոլորին վրա ամենեն ծավալին այն հայերն են որ իքին ամեն ինչի որոշած են բաշտել ասմարտը և ամենը սածը հալած յուղի բես գլել գբաշտպանեն նույնիսկ երբ որ մարդը հայկական ցեղասպանության պանացելը վիտոյի գենտարի է երկու տարի առաջ ամերիկա հասած հայը մեկ անգամ են ինքնին ամերիկացին ավելի ամերիկացի դարձուցած մեքսիկացիներուն վրա գխնտա որ մանավանդ Լոս Անջելեսի իրենցն էր ժամանակին քաղաքականներուն դեմ խոսի եւ Make America Great Again լոզունգը քրխուն վրա գտնեն այնքան միամիտ է որ գարձեգոր որ Թրամփը երբ որ ամերիկայի մասին խոսի Լիբանանեն, Հայաստանեն կամ Բաղդադեն եկած հայուն ամերիկայի մասին խոսիոր Թրամփին սիրած ամերիկան այն ամերիկան է որ տուն եւ ես հոսպիթալանք okay ինչ գարձես կոր որ մարդը ամեն արդու գանուխ գարտենա եւ կմտածե որ աս հայերը ինչ լավ մարդիկ են յա լավ որ ամերիկա եկած են առանց իրենց ինչ կապ դունային չեմ գիտեր Ավելի սարսափելի ինչ է գիտեք, ամեն անգամ որ Թրամփի նյութը բացվի, զինք պաշտպանելու առաջին դողերը ասեն, բայց մարդը դες οικոնոմին ուր հասցուց,
Asi ահավոր է, որովհետև գնշանակ է, որ դեր հասած ենք, որ մեր բոլոր բարոյական սկզբունքները զոհած ենք էկոնոմիին համար։ Մարդը լիրպին մեկն է, այո, բայց էկոնոմին նա է։ Ամեն մեկ խոսք, որ մարդուն բերնել ելե սուր է, այո, բայց էկոնոմին նա է։ Մարդը իրեն չպատկանած Երուսաղեմը, օքեյ, ուտագոր, արեք պսեգոր, այո, բայց էկոնոմին նա է։ Հարցում, եթե մայրս, օքեյ, աղջիկը Թրամփին հասկուդայիր, եթե հարստայիր նայիր, ինչ տեսակ ասանք ավոր պաներ գունենայիր, խնամիներ գունենայիր, լև, մեկը Թրամփին խնամիներ նգայոթիր նայիր, ճիշտ, դես, ասանք խնամիներ չէ, իր ուզեր ունենալ, ազնիվ, կարակագիր, եթե դանդերես Թրամփին դունըտ վարձուդայիր, եթե օտոտ ավրված է և Թրամփը մեքանիկ է, օտոտ իրեն գվստահեիր, եթե Թրամփը գանաչություն ձախողը լավ, աչկերում մեջ նայելով իր մեջ ծներու գքնեիր, եթե պատասխան ոչ է, ինչպես կնաս իրեն երգիրը վստահի։ Ասեմ ինչպես, ասեմ, մարդոց ընդհանրապես ջիրին գվստահիս այն պաները, որոնք քեզի չեն պատկանիր, գամ մասնավոր սեր չունիս ադոնցանդ։ Ադոնամար երգիրը Թրամփին գվստահիս, որովհետև ջիվերուտ չէ, որ աղկադը ինշուրս չունի, գամ հարուստը երտալենգը հարստանագոր և աղկադը ավելի գտշվարանագոր, գամ ցեղաբաշխությունը, ռեյսիզմը կլուխ արած գերտագոր։ Ամեն անգամ, որ անգամ ես նախստալյացել եմ, որ ես Թրամփին կամ հանրապետականներուն թեմ թրոշակ պասրացնելու չեմ ելացի, ոչ այլ դեմոկրատները պաշտպանելու ելացի։ Իրականության մեջ շատ ցավալի կնկատեմ, երբ մտածեմ, որ գրնա Բայդենին պես անողնահար մեկը նախագահ ընդրվի։ Մանավանդ երբ Սանդերսի պես մարդ մգարելիություն ուներ իսկապես ահագին բան փոխելու ասիերին։ Նպատակը սոս քաղաքական դիրքորոշում չէ, որովհետև հիմնականի մեջ բոլորն անգխդիր Ամերիկան իրենց ապերում մեջ արած նույն շպացածներու ագումպին կպատկանին և թուն և ես այդ ագումպին մեջ կորց չունինք։ Նպատակս բազապես մարդիկ սրպացնելու կաղապարին ահավորության մասին։ Երբ Թրամփը կնասադեմ շատերը գսեմ, որ you should have some respect for the office of the president։ Գուզեմ հացնել, որ նախագահական գրասենյակին որ մասին հանդեպ հարկանք պետք է ունենամ, բարաբատորին կամ չորս բադերուն, հարկանքը մարդու հետ կուկա, ոչ թե աթորին։ Պոզանոցին կորզերու և որ լավ չլան դեկորը չեն պոխեր, պոզերը կպոխեն։ Իսկ անոնք, որոնք անցնապես կվիրավորվին և գգադրին և Թրամփի մասին գադակներն են, բադասխանը սա է։ Ինձի համար սուրբ գովեր կոյություն չունին։ Ես ամենը սիրած մարդոցս վրա կխնդամ, հորս վրա կխնդամ, ես իմ վրաս նախ և առաջ կխնդամ, Թրամփին վրա բիլի չի խնդամ։ Գադակ կնեկոր։ Մեկ բան ասեմ գո, մեկ բան, մարդը լավ հնկեր են երկև կիր է, ասոր պամուչես կիրնար ասեմ։ Amina tatede ponnu molanu nattile chelulla pennanu Bapade ponnara molanu Bapade kochu biyathu Karmin pidakkana kannanu Kavida tudikana kannanu Karalilu mundiri charu nirakkanu Raraginde ponnuli muttanu Amina tatade ponnu molanu Nattile chelulla pennanu Bapade ponnara